Նախագահի թեկնածու Ռուսլան Իսրայելյանը պետական համակարգի աշխատանքից դժգոհ է, կարծում է, որ արդյունավետությունը ցածր է։ Պետական համակարգը վերափոխելու, վերալիցքավորելու կարիք է տեսնում պետական հասարակական կյանքի բոլոր ոլորտներում շրջադարձային փոփոխություններ է խոստանում։ Պետք է հզորացնենք բանակը, որովհետև մեր անվտանգության երաշխիքը դա մեր բանակն է։ Ձգտելու եմ բոլոր ոլորտներում լուրջ ռեֆորմներ կատարեմ։ Անհաշտ պայքար եմ մղել կոռուպցիայի հովանավորության դեմ։ Ենթակառուցվածքների բարելավում, համայնքների զարգացում, անհատական ծրագրերով, համայնքների և պետության համագործակցությամբ նախագահի թեկնածու Աշոտ Ղուլյանը նախընտրական հանդիպումների ժամանակ դրանք որպես առաջնահերթություն է ներկայացնում։ Բնակչության բարեկեցության մակարդակը բարելավելու նպատակին կծառայի փոքրու միջին տնտեսությունների խրախուսումը։ 10 կամ 20 ավելի խոշոր բան ունեցան, կամ հողատերեր, կամ հողմշակողներ, կամ խոշոր գործարանների։ Սրանք երկրի ընդհանուր երկանակի մեջ, կամ տնտեսական ընդհանուր որակի մեջ բան չեն փոխում։ Մինչև որ մենք չհասցնենք մեր այդ փոքր ու միջին բիզնեսը, անունը հենց դրա համար է, որ ամեն մի ընտանիք հնարավորություն ունենա իր համար բիզնես ստեղծի։ Հարկային մարմնի նախկին ծառայող Աշոտ Դադայանը սեփական փորձով գիտի երկրի կյանքում փոքր ու միջին տնտեսությունների դերը, որպես նախագահի թեկնածու խոստանում է հաջողության հասնելու դեպքում հատկապես այս ոլորտն է լինելու իր ուշադրության կենտրոնում։ Չէ՞ որ մանր բիզնես անտարիների ընթացքում դառնալու խոշոր բիզնես ու խոշոր հարգատու։ Այդ հարկահավաքների արդյունքում մենք կարող ենք և թոշակը բարձրացնել, և աշխատավարձը բարձրացնել, ավելի բարեկեցիկ կյանք ստեղծել մեր հանրության համար։ Հենց փոքր ու միջին ձեռնարկատերն էլ եզրափակում է Արցախի նախագահի թեկնածուների 14 հոգանոց ցուցակը։ Մելսիկ Պողոսյանը հեղափոխություն է խոստանում սոցիալ-տնտեսական կյանքում։ Մենք ուզում ենք լուրջ ներդրումներ անենք, գործարաններ սարքենք, մեծ ջերմոցներ, այդ ներդրումները կանեն տարբեր երկրներից։ Նախագահի անկուսակցական թեկնածուն ապագա ներդրողների մասին առայժմ չի խոսում։ Նուրար Հովսեփյան, ժամադրատական։